1943 թվականին ստեղծվեց հայկական ամենահին մարզական կազմակերպություններից մեկը, երկրորդ աշխարհամարտի տարիներն էին։ Պատերազմի զուգահեռ հայպատանիներին ու երիտասարդներին ֆիզիկապես կրթելու լուրջ խնդիր կար։ Այդ ժամանակ ստեղծվեց աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպությունը։ Սկզբնական ժամանակաշրջանում կառույցը զբաղվում էր այսպես կոչված պրոֆտեխ ուսումնական հաստատություններում սովորողների ֆիզիկական դասերակությամբ, սակայն ընդամենը տարիներ անց պարզ դարձավ, այն դարձել է ամենակարևոր մարզական կառույցներից մեկը։ Հենց այստեղից սկսվեց ամենահայտնիների ճանապարհը։ На ринге боксеры полусреднего веса. Чемпион Европы Владимир Янгибарян, Советский Союз, и Думитру Адам, Румыния. Կազմակերպության սաները մեկը մյուսի հետևից դարձան հայկական սպորտի առաջամարտիկներ ու օլիմպիական ոսկիների կրողներ։ Օլիմպիական միակ հայ բռնցքամարտիկ չեմպիոն Վլադիմիր Յենգիբարյան, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն Իսրայել Հակոբ Կոխյան, լեգենդներին հետևեցին նոր սերնդի մարզիկները։ Օլիմպիական, Եվրոպայի ու աշխարհի չեմպիոններ Դավիթ Թորոսյան, Մեխակ Ղազարյան, Արթուր Հակոբյան, Օլեգ Կլևցով, Մխիթար Մանուկյան, Դավիթ Սաֆարյան։ Այս ցանկը կարելի է դեռ երկար թվարկել։ Մեր ժամանակի ամենաերիտասարդ չեմպիոն Էդգար Խաչատրյանը, Ժորժիկ Մարությանն ու Արամ Աբրահամյանը ևս աշխատանքային ռեզերվների սաներ են։ Հայաստանի Հանրապետության թիվ 1 մարզիկը ճանաչվեց մեր կազմակերպության անդամ Դավիթ Սաֆարյանը, որը նաև նվաճեց թե Եվրոպայի և թե աշխարհի չեմպիոնների տիտղոսները։ Եվ մենք նման տիպի մարզիկներ ունենք, այսօր էլ է շարունակվում այդ գործը, այսօր արդեն պատանի մեր մարզիկները։ Եվրոպայի առաջնությունում մեկը գրավեց երկրորդ, մյուսը երրորդ տեղերը և բնականաբար այդ գործընթացը շարունակական բնույթ է ստանում և ամենագրավական այդ գործում իրականում մեր մարզական պոտենցիալ։ Կազմակերպության 70-ամյա ճանապարհը մեկ ուղենիշ ուներ՝ ֆիզիկական դասերակցությանը զուգահեռ նպաստել հայկական սպորտի զարգացմանը։ Հենց այս գաղափարներով կազմակերպությունն անցավ խորհրդային ժամանակաշրջանի սպորտային բարձունքների ու անկախության ժամանակաշրջանի դժվարությունների միջով։ Կյանքի 7 տասնամյակի ընթացքում հաջողություններն ու դժվարությունները քայլեցին կողք կողքի, սակայն գլխավոր խնդիրները՝ սպորտի տարածումը, մրցաշարերի կազմակերպումը, չեմպիոնների պատրաստումը, մշտապես մնացին աշխատանքային ռեզերվների շարժիչ ուժերը։ Այսօր այդ լոզունգային գաղափարները մենք ուզում ենք վերափոխել, ստանալ իրական պատկերը, այսինքն այնինչ ստեղծված էր լոզունգի վրա, այսօր մենք պետք է կարողանանք կատարել գործով։ Դա լուրջ աշխատանք է պահանջում։ 2001 թվականից այս քաղաքականության շարունակողը Արամ Մեհրաբյանն է։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մանկավարժ, ֆիզիկական կուլտուրայի և սպորտի վաստակավոր աշխատող, վաստակավոր մարզիչ, դոցենտ, ԽՍՀՄ սպորտի վարպետ։ Մենք է պետք այնպես աշխատենք, որ կարողանանք մեր մարզաձևերը դարձնել մեր ազգաբնակչության համար շատ սիրելի, շատ ընդունված, որ մեր երեխաները զբաղվեն սպորտով, բնականաբար այդ ազատ իրանց ժամանցը մատնեն այդ սպորտի նախասիրությանը, տրամադրեն և ինչու չէ նաև հասնեն մեծ հաջողությունների, մարզական, որտեվ առանց մեծ հաջողությունների սպորտը ինքս այդպիսին մի քիչ որպես սպորտ չի դիտարկվում։ Այսօր էլ աշխատանքային ռեզերվների կարևորությունը չի նվազել։ Նրա կազմում Երևանի օլիմպիական հերթափոխի բռնցքամարտի, օլիմպիական հերթափոխի ըմբշամարտի մարզադպրոցները, Գյումրու մասնաճյուղի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցը, Վանաձորի մարզադպրոցն են, հանդբոլ, ըմբշամարտ, սեղանի թենիս, բասկամարտ։ Այս մարզաձևերը կազմակերպությունում առավել ընդգրկվածներն են, սակայն մարզական վարժանքների, սպորտային հնարքների կիրառմանը զուգահեռ կազմակերպության օրակարգում նաև այլ խնդիրներ են, դրանցից գլխավոր
կարևորը դպրոցներում ֆիզիկական դասարակցանը հավուր պատճաճի տեղ հատկացնելն է։ Սպորտի վարպետի մտահոգությունը հիմա հենց դա է, այնպես անել, որ պարբերական մրցումները դառնան դպրոցականի առօրյան։ Բոլոր դժվարություններով հանդերձ մեծ միջոցառումներ այնուամենայնիվ իրականացվում են։ Մեր երկրի անկախության տարեդարձին կազմակերպում են ազգային ժողովի գավաթի խաղարկությունները։ Կարևոր միջոցառումներից է նաև Սևանի Լողափիա վոլեյբոլի ամենամիամրցաշարը, ֆիզիկական կուլտուրա առարկայի օլիմպիադան։ Այս բոլորի կազմակերպողն ու ղեկավարողը աշխատանքային ռեզերվներ կազմակերպությունն է։ Այսօր մեր երկիրը, անկախ երկիրը, այդ հզորությունը, այդ միջոցների հնարավորությունը չունի, որ կարողանա նման մեծ մասշտաբի սպորտին ֆինանսավորել, բայց ամեն դեպքում ես կարող եմ ասել, որ մեր հենակետային մարզաձևերը չեն զիջում աշխարի որևէ երկրին, այսինքն վերցնենք ըմբշամարտ, պրնսկամարտ, ծանրամարտ, այդ մարզաձևերը մենք կարող ենք ասել, որ աշխարի մակարդակով մեր երկիրը իր ուրույն տեղը ունի։ Խնդիրների լուծման բանալին ևս կազմակերպությունում գտել են միասնական աշխատանք ու պետական օժանդակություն։ Այս դեպքում է հնարավոր սպորտն առավել տարածել դպրոցներում, կրթօջախներում, ամբողջ հանրապետությունում։ Մարզաձևերի զարգացման համար միայն տեղական մրցաշարերը բավարար չեն, դրանք չպետք է սահմանափակվեն հանրապետության ներսում տարած հաղթանակով։ Հենց այս մարզական խաղերի միջոցով պետք է սպորտը պատանու երիտասարդի համար առօրյա դարձնել։ Այս ձևով սպորտի աշխարհ կներգրավեն շատերն ու հենց նրանց միջից դուրս կգան չեմպիոններ։ Մենք կարողանում ենք պարտադիր կերպով լավագույն ավանդույթները շարունակել և բնականաբար հիմք ընդունելով անցյալի մեծ փորձը, կառուցելով մեր գործունեությունը, ունենալով լավ արժեքներ, մենք կարողանում ենք այսօր շարունակել մեր աշխատանքային գործունեությունը։ Այսինքն մենք նախորդով ունեցել ենք շատ անվանի մարզիկներ, օլիմպիական խաղերի չեմպիոն, աշխարհի չեմպիոն, մրցանակակիրներ և բնականաբար այդ լավագույն տրադիցիաները մենք պետք է շարունակենք։ Ռազմահայրենասիրական ոգին այս կազմակերպության հարատևության գրավականն է։ Մեր երկրի օրհներգն այստեղ երգում են յուրաքանչյուր մարզման ընթացքում, փոքրից մեծ նրանք են հայկական սպորտի ռեզերվը, վաղվա մեծ սպորտը հենց նրանցն է լինելու։ Գուցե հենց այս պատանիներից մեկը հայկական եռագույնը ձեռքին ու մեր հայրենի գերքելով աշխարհին ներկայացնի սպորտի հայկական անունը։